Հեռուստա ռադիոյի բնագավառում կան մարդիկ, ովքեր միշտ կադրից դուրս են, ում ձայնը եթերում չի հնչում, ում հանրությունը դեմքով չի ճանաչում, բայց այդ մարդկանց ուսերինը մեր ամենօրյա աշխատանքի ծանրության մի զգալի մասը, նրանց նվիրումից կախված է մեր ոլորտի դեմքերի և ձայների հաջողությունը։ Հանրային ռադիոյի ունկնդիրները ամեն օր լսում են Լյուդմիլա Ազատյան անունը, սակայն երևի շատերը չգիտեն, թե ում մասին է խոսքը։ Լյուդմիլա Ազատյանը մեր գործընկերն է, նա ապահովում է եթերը և այսօր նա տոնում է իր ծննդյան օրը, 40 տարիները, երկար աշխատանքային տարիները, որի ընթացքում մենք չենք հասցրել հոգնել Լյուդմիլայից։ Հակառակը մենք ամեն օր այստեղ գալով ուրախանում ենք նրան տեսնելու համակարգչի մոտ նստած, որովհետև նրա հետ շատ դյուրին է աշխատելը, նրա հետ շատ հաճելի է աշխատելը։ Շուրջ 20 տարի առաջ, երբ Լյուդմիլա Ազատյանը որպես հնչյունային ռեժիսոր ձևավորեց իմ առաջին հաղորդումը, այն տպավորությունն էր, որ նա ինձ հետ ներկա էր այդ նյութը գրելիս։ Իսկ տարիներ անց ես զգացի, որ նա միայն լավ մասնագետ չէ, այլ գերազանց մարդ։ Միշտ ժպտեր ես, բարեհամբույր, պատրաստակամ, այդպիսին Լյուդմիլա Ազատյանին հանրային հեռուստարադիո ընկերությունում գիտեմ բոլորը, և նրանք, ովքեր աշխատանքային տարիների և պատերազմական օրերի ծանրությունն են կիսել, և նրանք, ովքեր նոր են ոտք դրել հեռուստատեսության և ռադիոյի շեմին։ Հեռուստա ռադիոյի կենսագրությունը առանց Լյուդմիլա Ազատյանի կենսագրության հնարավոր չի պատկերացնել։ Ինքը մեր կյանքի մի մասնիկն է, եւ որպես աշխատակից, որպես գործընկերուհի, եւ որպես մարդ, եւ իր հրաշալի մարդկային որակներով, մասնագիտական իր հրաշալի ունակություններով, այն խորհուրդներով, որ ասենք մինչ այսօր էլ կարիքը զգում եք։ Տիկին Լյուդան այսօր շնորհավորանքներ է ընդունում և ղեկավարությունից, և գործընկերներից, և ծանոթ բարեկամներից, հավատարիմ ընկերներից։ Ռադիոընկերության շեմին ոտք է դրել 43 տարի առաջ, և այսօր նա մեր ամենաավագ գործընկերն է։ Սկզբում ռադիոհաղորդավար, թողարկու խմբագիր, ապա հնչյունային ռեժիսոր։ Տարիների ընթացքում կուտակած փորձը փոխանցել և փոխանցում է ռադիոյի և հեռուստատեսության հաղորդավարներին ու լրագրողներին։ Երբ 25 տարի առաջ ստեղծվեց Արցախի հեռուստատեսությունը, ինքը ռեժիսորական վահանակի մոտ էր։ Տղամարդիկ այսօր խոստովանում են, պատերազմի օրերին կոլեկտիվի թևն ու թիկունքն էին Տիկին Լյուդան և մյուս գործընկերուհիները։ Պատերազմի ամենածանր շրջանում մնաց մեր կողքին և հեշտացրեց մեր աշխատանքը, ավելի հետաքրքիր դարձրեց մեր աշխատանքը։ Ես հիմա էլ մտածում եմ, հիշում եմ այդ օրերը, մտածում եմ, եթե չլինեին այդ մի քանի կինը հեռուստատեսությունում, ինչ կանեինք մենք, ինչպես կաշխատեինք, կաշխատեինք արդյոք թե չէ, ինչ պտուղ կտար մեր չարչարանքը այդ օրերին։ Շնորհակալություն դրա համար և շնորհավորում ենք հոցանանդ։ Մարդ մեծատառով և արհեստավարժ մասնագետ։ Այսօր հանրային հեռուստարադիո ընկերությունում բոլոր նա ներկա այս խոսքերով են բնութագրում գործընկերոջն ու լավ բարեկամին։ Հաճելի է և կարևոր է կոլեկտիվում ունենալ նման գործընկեր։ Նա ոչ միայն շատ լավ մասնագետ է, հմուտ մասնագետ է, այլ նաև հիանալի ազնվորություն է։ Այս երկուսը համատեղած իհարկե անփոխարինելի է դարձնում նրան որպես մասնագետ։ Թվում է նա իմ կյանքի իմ անձնականի կեսն է, նրա հետ կարելի է նստել և անկեղծանալ մինչև վերջ, հարցնել խորհուրդ և առաջնորդվել հենց այդ խորհուրդներով։ Ինքն ապրում է իր աշխատանքով, որ ինքը միշտ սիրահարված մնա և մեզ, և իր աշխատանքին, և մշտապես իրար կարիք ունենանք և իրար կարողանանք հոգեկից ու աջակից լինել։ Շնորհավորում եմ իմ գործընկերուհուն ծննդյան օրվա կապակցությամբ, ցանկանում եմ նրան երկար տարիների կյանք, քաջարողջություն և այն նույն լավատեսությունը, այն նույն դրական աուրան, ինչ որ եղել է ինչ հիմա։ Ես օրաբար յուրաքանչյուր երեխա ունենում է երկու տատիկ, իմ երեխաները ունեն երեք տատի և նրանց բարերով էլ ուզում եմ շնորհավորել Լյուդմիլա Ազատյանին 60-ամյա հոբելյանի արթիվ։ Շնորհավոր հոբելյանդ Լյուդա տատի, քեզ շատ սեր, բյուր ծաղիկներ, կանաչ ճանապարհ և առողջություն։ Շնորհավորում եմ սիրելի Լյուդմիլա, իր ծավակներով նաև, իր հրաշալի ընտանիքով, իր տաղանդավոր թորներով, թող միշտ ուրախանանք իր ուրախությամբ և այդ ուրախությունը միշտ մեզ հետ լինի։ Հոբելյարն այսօր իհարկե հուզված էր, ընկերների շրջապատում անցած օրերն էր հիշում, հպարտությամբ խոստովանում, որ աշխատանքային գրքույկում միայն մեկ նշում կա՝ աշխատանքի ընդունվելու մասին, ու որպես իր գործի անմնացորդ նվիրյալ խոնարհաբար հանձնարարում լինել միշտ դիրքում ռեժիսորական վահանակի մոտ ու երիտասարդների կողքին։ Բոլորին շատ-շատ սիրում եմ և միշտ էլ պատրաստ եմ ցանկացած օգնության, ցանկացած խորհրդի, ինչքան հնարավոր է
իմ ուժերի ներած միջավ դարձավ կաշխատեն, որպեսզի մեր կոլեկտիվը, բարդավաճի, մեր ստեղծագործական կոլեկտիվ առաջ խաղացումներ ունենա, երիտասարդ կադրեր ունենանք, պատրաստ եմ օգնելու, աջակցելու նրանց։ Այդ երիտասարդների շարքում իր դուստրն է ռադիոլրագրող Անահիտ Միրզոյանը, ով տարիներ առաջ լույս աշխարհ եկավ մայրիկի ծննդյան օրը և այսօր իրականացրել է նրա լրագրող դառնալու երազանքը։ Լուսինե Ավանեսյան, Արտավազդ Գրիգորյան, օր։